2016 թվականի մայիսի 15-ին կառավարության թիվ 490 որոշման համաձայն սահմանվել է վրամարային զորակոչի ընթացքում փոխադրման ավարտական քննությունները, դիպլոմային աշխատանքները եւ մագիստրոսական թեզերը պաշտպանվելու են դպրոցներում, քոլեջներում, ուսումնական հաստատություններում մինչեւ 2016 թվականի հունիսի 24-ը, իսկ բարձրագույն ուսումնական հաստատություններում 2016 թվականի հունիսի 1-ը։ Կառավարության տվյալ որոշման համաձայն մագիստրոսական եւ ասպիրանտական կրթություն իրականացնող բուհերում եւ գիտական կազմակերպություններում պետական պատվերի շրջանակներում տարեկետման իրավունքով մագիստրատուրա եւ ասպիրանտուրա ընդունելություններն ավարտվելու են մինչեւ 2016 թվականի հունիսի 20-ը։ Միևնույն ժամանակ համապատասխան պետական լիազոր մարմնի մրցույթներին մասնակցող դիմորդների անվանացուցակները պետք է ներկայացվեն կառավարության թիվ 117-ն որոշմամբ սահմանված կարգով եւ ժամկետներում։ Համապատասխան պետական լիազոր մարմինների կողմից կազմակերպվող մրցույթին մասնակցելու հայտ ներկայացված դիմորդների տվյալները համապատասխան պետական լիազոր մարմինը մինչեւ ապրիլի 30-ը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարություն, որը մինչև 2016 թվականի մայիսի 15-ը դիմորդների անվանացուցակը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն, անվանացուցակում ներառված քաղաքացիների զինակոչը մինչև 2016 թվականի հուլիսի 15-ը երկարաձգելու համար։